Վիվարոն 120 միլիոն դրամ է խաղարկում Եվրոֆորիայի ֆուտբոլային մրցաշարում։ Կատարիր խաղադրույքներ Եվրո 2020-ի հանդիպումների վրա։ Անցիր Top 150-յակ ամենօրյա շահումներից ամենաբարձր գործակիցների հանրագումարով ու շահիր 120 միլիոն դրամից մասնաբաժին։ Վիվարո, խաղա հաճույքի համար։ Այսպիսով, հետաքրքրական շաբաթն ավարտվում է։ Առաջին հայացքից Հայաստանի խորհրդարանում պարզ քաղաքական եռանկյուն է, թեկուզ իրար չհանդուրժող սուր անկյուններով։ Բայց ճշմարտությունն այն է, որ ունենք միակ լեգիտիմ քաղաքական միջավայրը, որտեղ իրականության հետ պրագմատիկ առերեսումն այլևս անխուսափելի է։ Մի բան է փողոցում վանկարկելն ու քամի տատանելը, մեկ այլ բան է նույնը խորհրդարանական ռինգում անելը։ Այ այստեղ է, որ պարզ եռանկյունին կարող է վերածվել Բերմունդյանի, որպես կործանարար տարածք, պետության գիտակցումից զուրկ, որտեղ կործանվողին այլևս չեն էլ փնտրում, ինչպես Բերմունդյանում։ Հայկական եռանկյունու անդամները հավանաբար առերևույթ կհրաժարվեն իշխանությունը ոչինչ, ոչ քեզ իրականում կործանում տանող նպատակից, և լավ կլինի դա անել այն նույն հերոսական խոստումներով, որով կրվում էին մանդատի համար, որովհետև սրանից հստակ չի լինում։ Հայաստանի խորհրդարանական եռանկյունում հետպատերազմի անվտանգային դոկտրինը քաղաքական որևէ դավանանք չի հանդուրժի, եթե փողոցի տրագիկոմեդիան շարունակի մսխել մեր վտանգված ճակատագրի ամենաթանկ ժամանակը։ Հաջողություն։